Դերասանուհի Հասմիկ Խոջյան նորեր առաջ է մայրացել, նա լույս աշխարհ է բերել իր առաջնեկին, ում անվանել է Նարե։ Դերասանուհին այսօր նշում է ծննդյան տարեդարձը, ինչի կապակցությամբ սոցիալական ցանցի իր էջերում նոր լուսանկարներ է հրապարակել և առաջին անգամ ցուցադրել է դստեր դեմքը։ Դերասանուհին հրապարակված լուսանկարներին կից գրել է. Ծննդյանը սորը լիարժեք դարձրեց Նարեն։ Իդեպ ծանոթացեք, Նարե 27 օրական, անկեղծությունս կգնահատեք, ես երջանիկ մարդ եմ ու սիրում եմ կյանքը, այնքան շատ եմ սիրում, որ վերջերս Աստված հնարավորություն տվեց վերածնվելու, որովհետև և ես, և աղջիկս կարող էինք ուղակի չլինել, չապրել, բայց փրկվեցինք, ու ես եմ այսօր իմ 28-ամյակը անվանում եմ վերածնունդ։ Ամեն օր շնորհակալ եմ Աստծուն իմ ընտանիքների, ընկերների, սիրելի աշխատանքի ու բացվող օրը վայելելու համար։ Շնորհակալ եմ նաև ձեզ, իմ սիրելի հետևորդներ ջան, շնորհակալ եմ, որ տարիներ շարունակ ինձ հետ եք, ինձ սիրում, գնահատում ու վստահում եք, դե ինչ, շնորհավոր ծնունդ, վերածնունդս, գրել է սիրված։ Դերասանուհի Հասմիկ Խոջյանը ծննդաբերությունից հետո տանն է։ Ինչպես արդեն նշել էինք, նա բավական ակտիվ է սոցիալական ցանցերում, նա պարբերաբար է տեսանյութի լուսանկարներ հրապարակում։ Նա հրապարակումներ էր կատարել նույնիսկ ծննդաբերության ընթացքում, որից հետո նա ստացել է բավականին նամակներ, որից մեկը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Այսինքն դուք այդքան ժամանակ ունեք, հա, ու էդ էլ քիչ է, փոխարենը վայելեք ձեր ձագուկին, գովազդեք անում նույնիսկ հիվանդանոցից, մի այդքան ընկեք գումարի հետևից, ամոթ է, գրել է օգտատերերից մեկը։ Ինչին ի պատասխան Հասմիկ Խոջյանը գրել է. Այո, այսինքն ես ժամանակ ունեմ և միշտ էլ փորձելու եմ ունենալ ընտանիքիս, աշխատանքիս, ընկերներիս, սիրելի զբաղմունքներիս, ինքս ինձ համար։ Ես իմ ձագուկին վայելում եմ մի մտահոգվեք ու զուգահեռ նաև ուժ եմ գտնում իմ մեջ աշխատելու ցանկացած օր, անկախ ամեն ինչից, որովհետև սիրում եմ գործս ու հաճույք եմ ստանում դրանից, դուք շատ մի նեղվեք։ Այն, որ կան նախանձ մարդկանց 0.1%, որ նույնիսկ դրականի մեջ բացասական նոտա են փնտրում, գրել է դերասանուհին։ Դերասանուհու դուստրը ծնվել է 2 կիլոգրամ 750 գրամ քաշով և 47 սանտիմետր հասակով։ Նշենք, որ Հասմիկն ավելի վաղ խոստովանել էր, որ պլանային կեսարյան էր, բայց ստացվեց շտապ ու անհապաղ վիրահատություն և փառք Աստծո, որ հասցրեց։ Ինչպես միշտ ինքս սիրուն է, ինչպես միշտ է իսկի մեջ է։ Ինչպես արդեն ավելի վաղ տեղեկացրել էինք, ծնվել է դերասանուհի Հասմիկ Խոջյանի դուստրը, դերասանուհին նրան Նարե անունն է տվել, և ահա այսօր նա դուրս է գրվել հիվանդանոցից։ Դերասանուհին այսօր արդեն տանն է, նա դուրս է գրվել հիվանդանոցից, իսկ նրա ընկերները, հարազատներն ու ընտանիքի անդամները հետաքրքիր տեսանյութեր ու լուսանկարներ են հրապարակել սոցիալական ցանցի իրենց էջերում, որը մեծ սիրով ներկայացնում ենք ձեր ուշադրությանն առանց մեկնաբանության։ Սիրուններս, ես գրեթե պատրաստ եմ, ինչպես տեսնում եք, ու ընդհանրապես օպեներանց մենք դուրս ենք գրվելու։ Հիմա ինձ մոտ ինձ հուզիչ պահը, ոնց որ քննության պատրաստվելիս լինեմ, չգիտեմ ինչի է դենց։
Ռիբետ, քիչեմ, պրիվետ։ Ես այսօր այս ժամին գտնվում եմ այս հիվանդանոցում, եկել եմ, որովհետև Հասիկո էս այսօր դուրս են գրելու իր գեղեցկուհի աղջնակի հետ։ Ես սենց ոնոնպես սպասում եմ իրան, ես ինքը դուրս չի գալիս։ Ոնց տեսնում եք, հետևի հատվածում է լիքը մարդկա, որ սպասում է իրան, բայց ինքը դեռ դուրս չի գալիս։ Հասու ջան, լավ, հասկացան, շուտ տարի է։ Քեզ էլ երեխաներ կարդան, բայց ավելի շատ երեխա։ Եվ այսպես Հասուին դիմավորելուց հետո ոչ ոք չի հասի ձեռքում, հայտնվեց ինձ ձեռք։ Փուչիկները գնաց։ Չկա փուչիկ։ Փուչիկները կորը։ Լավ, ոչինչ, կարևորը ցանկները դեռ կան։ Հասու, այսենց սպասում եք ես։ Սիրուններս, ես գրեթե պատրաստ եմ, ինչպես տեսնում եք, ու ընդհանեն օպեներանց մենք դուրս ենք գրվելու։ Հիմա ինձ մոտ այնց հուզի չպահա, ոնց որ քնության պատրաստվելիս լինեմ, չգիտեմ ինչի է դենց։ Ռիբետ, քիչեմ, պրիվետ։ Ես այսօր այս ժամին գտնվում եմ այս հիվանդանոցում, եկել եմ, որովհետև Հասիկո էս այսօր դուրս են գրելու իր գեղեցկուհի աղջնակի հետ։ Ես սենց ոնոնպես սպասում եմ իրան, ես ինքը դուրս չի գալիս։ Ոնց տեսնում եք, հետևի հատվածում է լիքը մարդկա, որ սպասում է իրան, բայց ինքը դեռ դուրս չի գալիս։ Հասու ջան, լավ, հասկացան, շուտ տարի է։ Քեզ էլ երեխաներ կարդան, բայց ավելի շատ երեխա։